Բայց դու ինչի պետք է պահես ուրիշի երեխուն, չեմ հասկանում։ Մագա քիչ խոսա, հա։ Դեղ։ Դեղով են երեխուս սպանել։ Ես չկարողացա քեզ պահպանել։ Չկարողացա։ Բա քավոր հետ կապված ի՞նչ ենք անելու։ Այդ հարիֆը դու բայց հետո չարբախ անգել։ Ավելի լավ է դու ինձ որպես մարդ ատես, կամ ընդունես որպես ինձ ընկեր։ Ես պատրաստ չեմ դրան։ Դուրը բացի, մորքուր։ Տանն է, դուրը բացի։ Մորքուր, դուրը բացի։